Բարև ձեզ հարգելի երեխաներ, այսօր միասին քննարկենք բազմապատման օրենքները եւ բազմապատման բաշխական օրենքը։ Առաջին հերթին ամենասկզբնականից սկսենք։ Վերցնեմ երկու կոտորակ, օրինակ 2/5-ը եւ վերցնեմ 3/4-ը եւ փորձեմ կատարել բազմապատկում։ 2/5 անգամ 3/4։ Հիմնականում կփորձեմ աշխատել այս թվերի հետ։ Եկեք նայենք, առաջին կանոնը բազմապատկման դա այն է, որ արտադրիչների տեղերը փոխելիս արտադրյալը չի փոխվում։ Մենք դա արդեն շատ երկար ժամանակ կիրառել ենք, օրինակ վերցնեմ 2/5-ը, դա հավասար է 10, ու գիտեմ նաև, որ 5/2-ը նույնպես հավասար է 10-ի, հետևաբար կարող եմ գրել, որ 2/5-ը հավասար է 5/2-ի։ Ինչ եմ նկատում, որ արտադրիչների տեղերը փոխելիս արտադրյալը չի փոխվում։ Նույն կանոնը գործում է նաև կոտորակների դեպքում։ Օրինակ, 2/5 կոտորակը, որը ներկադրությամբ ես վերցրել եմ ինձ համար, եւ 3/4-ը կարող եմ գրել, որ նա նույնպես հավասար է 3/4 × 2/5-ի, որն էլ իր հերթին արդեն կարող եմ հաշվել եւ գրել 6/20, կատարեմ կրճատում, կստանամ 3/10։ Այստեղից առաջին կանոնը, որ կփորձեմ իմանալ բազմապատման կանոններից, դա որ արտադրիչների տեղերը փոխելիս արտադրյալը չի փոխվում։ Անցնենք առաջ, հաջորդ կանոնը, այստեղ զուգորդական եւ տեղափոխական օրենքներին պետք է անդրադառնանք։ Պատկերացրեք, վերցնեմ 1/4, 2/5-ը, բազմապատկեմ փակագծի ներսում գտնվող 5/8 գումարած 10/12 կոտորակին, 10/12 կոտորակին։ Ինչ կարող եմ ասել։ Եկեք հիշենք մեր անցած արտադրյալների մասին անցած մեր դասերից, երբ որ ունենք, օրինակ, 4/5 × 5/8 գործողությունը, որպեսզի հեշտ հաշվենք, կարողանանք, որպեսզի բացենք արտադրիչների գումարման այս գործողությունը կատարելու համար, որպեսզի ազատենք փակագծերից, 4-ի նախ բազմապատկում էինք 5-ով, որից հետո դնում էին իրենց նշանը, 5/8-ի նշանը պլյուս էր, եւ նույնպես 4-ը բազմապատկում էինք 8-ով, որպեսզի հաշվենք։ Նույն գործողությունը կարող ենք անել նաեւ մեզ մոտ մեր բազմապատման գործողության հետ։ Ինչի համար ենք սա կատարում, որպեսզի ավելի հեշտ լուծենք վարժությունը, քանի որ եթե ուշադրին նայում ենք, ավելի նպատակահարմար է բազմապատկումը անել փակագծից դուրս, որովհետև կարող են կատարել կրճատում, ավելի նպատակահարմար է։ Եկեք լուծենք եւ հասկանանք, 2/5-ը նախ բազմապատկում եմ 5/8-ով, որից հետո դնում եմ նրանց ընդհանուր նշանը, պլյուսը, որից հետո 2/5-ը բազմապատկում եմ 10/12-ով և կատարում բազմապատման գործողությունը։ Ահա, քանի որ 5/5-ը կարող եմ կրճատել, 2/8-ը կրճատվում են 2/2-ի, 8-ը բաժանած 2-ի ստացվում է 4, ստանում եմ մի հատ նոր կոտորակ, որը հավասար է լինում 1/1 բաժանած 1/4-ի գումարած, մյուս կոտորակին անդրադառնանք հիմա, 2/12-ը կարող եմ կրճատել 2-ով, 5/10-ը նույնպես կարող եմ կրճատել 2-ով, կստանամ մի հատ նոր կոտորակ, որը հավասար կլինի 1/2 բաժանած 1/6-ի։ Ահա, այս տաբերակով կստանամ կոտորակ, նոր կոտորակ, որը հավասար է 1/4 × 1/3-ի։ Այստեղ նույնպես կարող եմ կատարել կրճատում, 2/6-ը կրճատվում են 2-ի։ Որն էլ հավասար կլինի 4 կատարին կոտորակների գումարում,
4-ի եւ 3-ի ընդհանուր բազմապատիկը, ամենափոքր ընդհանուր բազմապատիկը դա 12-ն է, 12-ը բաժանած 4-ի ստացվում է 3, 3 անգամ 1 բազմապատկում ենք համարիչով, որից հետո անդրադառնում ենք երկրորդ կոտորակին, 12-ը բաժանում ենք 3-ի, ստանում ենք 4, 4-ը բազմապատկում ենք այդ թվի համարիչով, ստանում ենք մի հատ նոր կոտորակ, որը հավասար է 3-ին գումարած 4 բաժանած 12-ի, որն է հավասար է 7/12. Ահա, այստեղ ուսումնասիրեցինք երկու կանոն. Առաջինը, արտադրիչների տեղերը փոխելիս արտադրյալը չի փոխվում, մինչև այս ուսումնասիրեցինք այդ. Երկրորդը, եթե ունենք գումարման գործողություն եւ այդ գումարման գործողությունը բազմապատկած է ինչ-որ կոտորակով, կարող եմ կոտորակը բազմապատկել նախ առաջին թվով, իմ մոտ առաջին թիվը սա է, եւ երկրորդ, որից հետո գումարեմ երկրորդ թիվը։ Նույն գործողությունը կարող եմ անել հանման ժամանակ, այդ դեպքում այստեղ դրվում է հանման գործողություն։ Այստեղ գումարման փոխարեն դրվում է հանած նշանը, որպեսզի կարողանամ ավելի լավ լուծել։ Հաջորդը, եթե ունենամ այսպիսի գործողություն, 3 քառորդ անգամ փակագծի մեջին կարող եմ գրել օրինակ 4 6-րդ անգամ 12 18-րդ, կարող եմ փակագծը բացել եւ տեղափոխություն կատարել կոտորակների միջև, որովհետև բլուրում գործողությունը բազմապատկում է, կարող եմ նախ եւ առաջ գրել 3 քառորդ անգամ 12 18-րդ, քանի որ գիտեմ, որ արտադրիչների տեղերը փոխելուց արտադրյալը չի փոխվում, կատարել կրճատում, օրինակ 3-ն ու 18-ը բաժանվում են 3-ի, ինչպես նաև 4-ն ու 12-ը նույնպես բաժանվում են, 2-ն էլ բաժանվում են 4-ի, իսկ 3/6-ը իմ մոտ կարող եմ ևս կրճատել 1/3, ստանամ ինչ-որ մի հատ նոր կոտորակ, որ հավասար կլինի 1/3 անգամ 4/6-ի, կրճատում նույնպես ունեմ, իմ մոտ 2-ն ու 2-ն ու 4-ը նույնպես կրճատվում են, 2-ը ու 4-ը կրճատվում են 2-ով, ստանում են, եւ 2-ն ու 6-ը նույնպես կարող են կրճատել այստեղ, 2-ն ու 6-ը կրճատվում են 2-ով նորից, ստանում են այդ նոր կոտորակ, որ հավասար կլինի 1 անգամ 1 բաժանել 1 անգամ 3-ի, որն է հավասար 1/3։ Այսպիսով անդրադարձանք բոլոր 3 տարբերակներին, առաջին արտադրիչների տեղափոխությունը արտադրյալը չի փոխվում, երկու թվերի արտադրյալը երրորդ թվը բազմապատկելու համար կարելի է առաջին թիվը բազմապատկել երկրորդի եւ երրորդի արտադրյալներով, որը քիչ առաջ բացատրեցի, երրորդը թիվը երկու թվերի գումարի բազմապատկելու համար կարելի է այդ թիվը բազմապատկել գումարներից ամեն մեկով եւ հաստատված արտադրյալները գումարել, ինչպես նաև նույնը գործում է հանման կանոնի դեպքում, որը ես փորձեցի բացատրել այստեղ ըստ հերթականության։ Շնորհակալություն ուշադրության համար։